Ինչպես դու ընգրցար, սիրդ իմ խելակար, մնալ միշտ այդպես առույգ ու թալար, երբ իմ թևերուս և ուսերուս վրա գսկամ օրերու թաթը երգաթյա։ Կուգանչի թզոր և դենչի տանհակ, ես ինչպես հաստիմ, սիրդ իմ անառակ, գյանքը քեզ համար քարուն է հավետ, իսկ ես թևանցուկ կերթամ աշնան հետ։ Թուն թեր գթռիս ու գթռվրաս, գարոդովը հին երազին անհաս, թուն թեր միշտ երգես այս ցուրտ ամայքին, բայձար սերերու քուհին մեղեթին։ Սիրդ իմ թերադի, ո սիրդ իմ բարման, երբ պիտի լսես ցայն իմ աստության, և թարնաս վգան անցած օրերուն, ինձի բես խոհուն, ինձի բես հասուն։